մարդով։ 1960 թվականին Հայաստանի շուկաներից մեկում Միկին իր 18 տարեկան աղջկա հետ կանգնած էր լոլիկի հերթի։ Հենց այդ նույն ժամանակ հերթում կանգնած ինչ-որ անծանոթ տղամարդ սկսում է ուշադիր զննել փոքրիկ աղջկան։ Կինը նկատելով դա, վախենալով արագ բռնում է աղջկա ձեռքը ու դուրս գալիս շուկայից։ Նրանց հետևում է այդ տղամարդը։ Դրսում հասնելով նրանց, այդ մարդը կանգնեցնում է կնոջն ու ասում. «Տիկին, ես պատվեր ունեմ մի մեծ արցան քանդակելու. ուզում եմ, որ հենց ձեր աղջիկը լինի բնորդուհին»։ Կինը իհարկե հենց այդ պահին մերժում է նրան և արագ հեռանում։ Սակայն ամեն ինչ փոխվում է այն ժամանակ, երբ օրեր անց կինը իմանում է, որ իրենց մոտեցած այդ նույն տղամարդը իրականում հայտնի քանդակագործ Արա Հարությունյանն է։ Նա կրկին կապ է հաստատում քանդակագործի հետ և համաձայնում է, որ իր աղջիկը դառնա նրա արցանի բնորդուհին։ Ինչի արդյունքում էլ ստեղծվում է Հայաստանի ամենանշանավոր կոթողներից մեկը՝ Մայր Հայաստանի արցանը։ Ծանոթացեք, սա Գենիա Մուրադյանն է, հենց իրական Մայր Հայաստանը, ում արտաքինով էլ ստեղծվել է արցանը։ Այս կինը այժմ 80 տարեկան է։